Բարև բոլորին։ Այսօր միասին կգործենք այս գեղեցիկ նախշը, որը նախատեսված է բլուզի համար։ Այս տարի աշնանը, ամռանը շատ-շատ նորաձև է, նման մեծ նախշերով բլուզները, որ ամբողջությամբ այս նախշն են, բավականին գեղեցիկ, նորաձև։ Նախշը բաղկացած է 20 օղակից և 14 շարք բարձրությունից։ Այստեղ ես մի փոքր ձիք եմ գործել, իրանք պտտվում են, և իհարկե սա հարկավոր չի գործել։ Բլուզի համար ընդամենը պետք է հավաքեք ձեր ցանկացած չափսը և բարձրանաք ձեր ցանկացած բարձրությունը։ Զորաբար նման բլուզները լինում են լայն, թևերը լայն, բայց նաև թևերին անպայման ռեզինկա և ներքևում կրկին ռեզինկա։ Վզի բացվածքը նորաձև է և սուր և սովորական այսպես մի քիչ ավելի լայն բացվածքով։ Սա հետևամասն է։ Ահա, ուրեմն, ես այստեղ հավաքում եմ 22 օղակ, 20-ը նախշի համար, 2-ը անկյուններին։ Երեք, չորս, հինգ, վեց, յոթ, երկու, 13, 14, 15, 16, 20, սա նախշն է, 21, 22. Սովորաբար նախշը գործելուց պետք է հենց հաշվեք նախշը, բայց լավ կլինի, որ նման նախշերը լինեն ոչ թե այսպես վերջանան, օրինակ, չնայած սա հենց մոտավոր այդպես էլ վերջանում է, այստեղ նախշից նախշ այսպես այսքան է, այսպես, դուք կարող եք հաշվել մոտավոր SM չափսի համար մոտավորպես հարկավոր կլինի 220-230 օղակ, դա արդեն կարող եք հաշվարկել, գործում եք ուղիղ միայն, բարձրանում եք մի փոքր, և չափում եք 10 սանտիմետրում, ինչքան օղակ ունեք։ Այնուհետև բաժանում եք, եթե 10 սանտիմում ունեք 23 օղակ, 23-ը բաժանում եք 10-ի, ստանում եք 2-3 օղակ։ Այսինքն, եթե ձեր կրծքավանդակը 90 է, 90-ը բազմապատկում եք 2-3-ով։ Եվ ստանում եք ձեր օղակների քանակը, եթե ուզում եք լայն, արդեն եթե 90 է, ուզում եք 95 կամ 100, որ բավականին ինքը թույլ ձեր վրա նստի, արդեն 100 եք բաժանում, բազմապատկում։ Իսկ հիմա մեր նախշը, առաջինը գործում կամ հանում ենք, ուրեմն 2-ը միասին գործում ենք դեպի աջ, այսինքն 2-ը վերցնում ենք տակից, գործում ենք ուղիղ աջ, թել, ուղիղ, թել, 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, գործում ենք 2-ը միասին դեպի ձախ, հետո 2-ը միասին դեպի աջ, 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում և 2-ը միասին
դեպի ձախ. Ահա, սա մեր նախշն է, վերջինը թարս։ Առաջին շարքն է, երկրորդ շարքում ամբողջը գործում ենք թարս։ Ահա, երրորդ շարքը առաջինը հանում ենք, տեղերը փոխում ենք, դիրքերը, այսինքն փոխում ենք, որպեսզի դիրքերը լինեն այս ուղղությամբ, գործում ենք երկուսը միասին դեպի աջ, ներքևից, ուղիղ, թել, ուղիղ, թել, 4 ուղիղ, երկուսը միասին դեպի ձախ, փոխում ենք դիրքեր այս երկուսի, երկուսը միասին դեպի աջ, 4 ուղիղ, թել, ուղիղ, թել, 1 ուղիղ, երկուսը միասին դեպի ձախ և վերջինը արդեն թարս։ Ես կգրեմ անպայման ներքևում, որպեսի ավելի պարզ լինի, եթե այսպես չեք հասկանում, գրելով եք հասկանում, այնպես կտեղադրեմ անպայման։ Թարս 30-ում գործում ենք ամբողջը թարս։ Գործում ենք 5-րդ շարքը, նայեցեք, մի հատ պատուհանը փակեմ, ձայները չխանգարեն, գործում ենք 5-րդ շարքը, առաջինը հանում ենք, դիրքերը փոխում ենք, գործում ենք երկուսը միասին դեպի աջ, 1, 2 ուղիղ, թել, 1 ուղիղ, թել, 3 ուղիղ, երկուսը միասին դեպի ձախ, դիրքերը փոխում ենք, երկուսը միասին դեպի աջ, եթե նկատեցիք, այստեղ այսպես գիծ առաջանում, երեք ուղիղ, 1, 2, 3, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում, 2 ուղիղ, և երկուսը միասին դեպի ձախ։ Թարս 30-ում կրկին ամբողջը գործում ենք թարս։ Հիմա 7-րդ շարքը, առաջինը հանում ենք,
դիրքերը փոխում ենք, գործում ենք երկուսը միասին դեպի աջ, գործում ենք 1, 2, 3 ուղիղ, թելենք վերցնում, ուղիղ, թելենք վերցնում, 1, 2 ուղիղ, երկուսը միասին դեպի ձախ, դիրքերը փոխում ենք, երկուսը միասին դեպի աջ, 1, 2 օղակ, 2 ուղիղ, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում, 1, 2, 3 ուղիղ, և երկուսը միասին դեպի ձախ. Կրկին թարս 30, ամբողջը գործում ենք թարս. Գործում ենք 9-րդ շարքը, նայեք արդեն ձևավորվում է նախշը. Կարող եք հենց այսպես էլ թողնել, եթե գործեք հասցնեք կրեք տոպ, կարող եք հենց այսպես էլ գործել, չնայած կոստյումի տակից էլ գեղեցիկ կլինի, եթե հագնեք. 9-րդ շարքը առաջինը հանում ենք, դիրքերը փոխում ենք, երկուսը միասին դեպի աջ, 1, 2, 3, 4 ուղիղ, թել, 1 ուղիղ, թել, 1 ուղիղ, կրկին, երկուսը միասին դեպի աջ, դիրքերը դեպի ձախ, դիրքերը փոխում ենք, երկուսը միասին դեպի աջ, եթե ես խառնեմ հա ձախ ու աջ, դուք արդեն նայեք ես ինչպես եմ գործում, 1 ուղիղ, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում, 1, 2, 3, 4 ուղիղ, երկուսը միասին դեպի ձախ և վերջինը. Թարս 30 կրկին գործում ենք թարս։ Իդեպ նշեմ, եթե գործեք շարքը հավաքեք անպայման 1 կամ 2 ռազմեր մեծ։ Եթե պետք է գործեք 4-ով, ուրեմն անպայման 5-ով վերցրեք, որովհետև եթե այստեղ ձիք եք հավաքում, ինքը արդեն պտտվում է դեպի ներս։ Թարս 30 գործում ենք թարս։ 11-րդ շարքը առաջինը հանում ենք, երկուսը դիրքերը փոխում ենք, գործում ենք միասին դեպի աջ, 1, 2, 3, 4, 5 ուղիղ, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում, և երկուսը միասին գործում ենք ուղիղ դեպի ձախ, կրկին, դիրքերը փոխում ենք, երկուսը միասին գործում ենք դեպի աջ, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում, 5 ուղիղ, 2, 3, 4, 5, երկուսը միասին դեպի ձախ, վերջինը թարս։ Թարս 30-ը գործում ենք թարս, վերադառնում 13-րդ շարքին։ Հիմա 13-րդ շարքը գործում ենք ամբողջությամբ ուղիղ։ 14-րդ շարքը ամբողջությամբ թարս։ 7-ը մի քիչ գործեք, արդեն դժվարություն չի երևա, այնտեղ ոնց որ քիչ-քիչ ավելանում է, քիչ-քիչ պակասում, ոչ մի դժվարություն չկա։ Կարող եք բաժանորդագրվել ալիքին, որպեսի բաց չթողնել հետագա տեսանյութերը, հիմա 14-րդ շարքը արդեն ամբողջությամբ թարս, քանի որ քանի հանգստ մեջ եմ, ձեզ ցույց կտամ, իմ հանգիստը գործելն է, ես մեկ անգամ ասել եմ,
Ուրեմն կախված է թե ինչ թելով կգործեք, ինչքան նուրբ կստացվի։ Սա ինձ մոտ երրորդ համարի շուղ է, որ դուք արդեն մոտավոր պատկերացնեք, 100 գրամը 250 մետր, որ հասկանաք ինչպես է ստացվելու։ Ահա, արդեն 15-րդ շարքից գործում եք ինչպես որ առաջինը։ Եթե այստեղ արդեն ինքը ռեզինկա լիներ, մի քիչ ուրիշ ձև կնստեր։ Մի քիչ արդեն որ գործում եք, նախշը ամբողջությամբ ավելի պարզ երևում է։ Գործեք, սիրով կրեք, դարձեք նորաձև, քանի որ շատ-շատ նորաձև է, շատ։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ տեսանյութերի ժամանակ։ Եթե անհասկանալի ինչ-որ հարցեր կան, կարող եք գրել եւ կոմենտում եւ Instagram-յան էջում։ Այսօր այսքանը, պակա։